Տիկին Ադանալյան ձեր օրթոարտյոմ Ադանալյան իսպանության գործին մենք ծանոթ ենք։ Վերջին անգամ մենք զրուցել ենք երբ եղել ենք դատական դիստրիկտ Գյումրիում, երբ իրեն ապացույցների այդպես ներկայացման փուլն էր, այն բավականին ծանր ընթացավ, կադրերը բավականին ծանր էին։ Գործը հիմա ինչ փուլում է գտնվում, ուր եք հասել, ինչ ընթացք է տրվել այս ամենին, ձեր դիտակումները ներկայացրեք։ Այո, իրավացիք, դուք մասնակցել եք նիստին դերևս 2019 թվականի հուլիս ամսին, անձապականատես եք եղել ամբողջ իրեղեն ապացույցների հետ կապված խեղաթյուրումներին և հանցավոր կեղծիքներին։ Դրանից հետո այո, մենք չենք հանդիպել, պետք է նշեմ, որ դրանից հետո դատականությունը շարունակվում է Շիրակի մարզի ընդհանուր իրավասության դատարանում, դատավորների փոփոխությունը տեղի ունեցել ընդամենը, այն ժամանակ, որ դուք մասնակցում էիք, դատավոր Վահե Միսակյանի վարույթում էր գործը, հետագայում ՊԴԽ-ի որոշմամբ նա տեղափոխվել է Երևան, հիմա Ավանի նստավայրում է աշխատում, և Նարեկ Բեգլարյան նորանշանակ դատավոր կա, իր վարույթում է գործը։ Նշեմ, որ գործը ներկապահին դերևս էական որևէ տեղաշարժ չի նկատվում, վկաների հարցակրության փուլում ենք մենք գտնվում, միայն մի բան ուղղակի զուտ հակիրճ ասեմ, որ տվյալ պահին բացակայում են դատական գործից մի շարք իրեղեն ապացույցներ, հետազոտված օբյեկտներ, ինչը խիստ կասկածելի տեղիք է տալիս մեզ, ուժող կողմից, տվյալ պահին դիմել եմ և դատարանի նախագահին, և դատավորին, որպեսզի պարզաբանվի և իրանք իրար մեջ հասկանան, ի վերջո այդ իրեղեն ապացույցները դատարանում են կորել, թե նախաքննության մարմնից չեն ստացել։ Այս հարցը դերևս քննության փուլում է, մենք հաջորդ դատական դիստին կտեղեկանանք և կիմանանք ինչ ա տեղի ունեցել և ինչ ակնկալիքներ կունենաք էլի, հետագայում կհասկանաք, թե ինչ ա եղել, որտև այս գործի հետ սա հերթական աղմկահարույց մեկ այլ հանգամանքն է, որի մասին միգուցե հետագայում պարզաբանումներ կլինի, լրացի չկանդրադառնանք։ Սակայն գործից առանձին շատ կարևոր մի հանգամանքի մասին եմ ուզում շեշտել և հրապարակային անցնել, հա, որ Արտյոմ Ադանալյանի իսպանության վերաբերյալ քննության առնված քրեական գործից, գործի նախաքննությունը սկսվել է 14 թվականին, ավարտվել 15 թվականին, և ավարտի ժամանակ 15 թվականի սեպտեմբերի 7-ին գործի նյութերից առանձնացվել են նյութեր, և երկու տարբեր քրեական գործեր են հարուցվել, մեկը թմրանյութի իրացման, օգտագործման, տարածման վերաբերյալ, մյուսն էլ ուրիշի գույքը ապօրինի ոչնչացնելու վերաբերյալ, ի դեպ նշեմ, որ ուրիշի գույքը ապօրինի ոչնչացնելու վերաբերյալ գործը վերաբերում է հենց կոնկրետ մեր տանը տեղի ունեցած գույքի ոչնչացմանը, որը իրականացվել է Արտյոմի սպանության դեպքի օրը, ինչը կարող է նաև ըստ էության սադրանք հանդիսանալ, որովհետև ամբողջ տան գույքը կոտրել, ավիրել ամբողջ տունես, դաժան նկարագիրը առկա է քրեական գործի բոլորի նախաքննական ցուցմունքներում, որ իրականատեսը եղել է մանձամբ ես դեպքի վայր գնալով, և սա անթակուց անքննելի իրավիճակ է։ Այս գործի շրջանակներում շատ խիստ հատկանշական է, որ այս գործի նախաքննական փուլում քննության են արվել նաև այլ դրվակներով քրեական գործեր, տարբեր հոդվածներով է հարուցվել, 118 հոդված ծեծ, 115 հոդված ուրիշի գույք, ընդեղ 258 հոդված խուլիգանություն, այս նույն գործի շրջանակներում են այդ հարուցվել դրանք, և այստեղ և տուժողներն են տարբեր անձինք, և մասնակիցները, հա, նմանատիպ խառնաշփոթ քրեական գործի շրջանակներում, որը, ինչպես նշեցի, վերաբերում է նաև մեր տան գույքի ոչնչացմանը, ինչ չեն հարցաքննել։ Այսքան այս գործը հարուցվել է 15 թվականի սեպտեմբերի 7-ին, և ես 15 թվականից մինչև վերջերը, շուրջ 5 տարի, տարբեր դիմումներով, բողոքներով խնդրել եմ, հա, գլխավոր դատախազին, ի գիտություն իրեն, որ այս գործը հարուցվել է, սակայն ես չեմ հարցաքննվել, ինչն է խնդիրը։ Բնականաբար ծանրաբեռնված եմ եղել որդու սպանության բուն գործի քննությամբ, ծանրաբեռնված եմ եղել նաև գիտեք ինչպիսի ծանր վշտով, և ես չեմ կարողացել հասկանալ ինչ է կատարվում։ Ամեն դեպքում հետևողական եմ եղել, պարբերաբար այդ հարցումները կատարվել են։ Գլխավոր դատախազությունից մշտապես գնացել են այդ դիմումները Շիրակի մարզի դատախազ Կարեն Կապրելյանին, Շիրակի մարզի քնչական վարչության պետ տվյալ ժամանակահատվածում Սամվել Սիմոնյանին, ով ի դեպ այն հանցավոր մաֆիայի պարակլուխներից մեկն է, որ հանցավոր կերպով և իր ասածով տարավ այդ նախաքնությունը մինչև վերջ ու շաղախվեց որտուս արյան մեջ ու կարողացավ մինչև վերջ նայել իմ աչքերի մեջ ու նման նախաքնություն իրականացնել։ Այս ընթացքում, քանի որ որևէ տեղեկություններ ես չեմ ստացել, հաղորդում հանցագործության մասին վերտարությամբ
Կրել էի, հաստիագրել էի գլխավոր թատախազարդ Տուրտավցյանին, որ դուք հաստիագրում եք Շիրակի մարզի մարզային քնչական վարչության պետ Սամվել Սիմոնյանին, այս Սամվել Սիմոնյանը չի պատասխանում։ Եթե դուք կրել եք իրան, ի դեպ ինքը նաև պետքա ցես պատասխանի, միաժամանակ եւ դիմումատուին եւ ցես, չէ՞։ Փաստորեն ինձ չեմ պատասխանել, եթե ցես պատասխանելին ասեք ինձ, հայտնեք ինձ այդ մասին, քանի որ չեն հայտնել, հետեւաբար իրանց էլ չեմ պատասխանի, ինչ պետք է հայտնեն։ Եվ այս նկարագրած ընթացակարգով այդ հաղորդմանն էլ Արթուր Թավթյանը ընթացք չտվեց, ուղղակի մատնեց, անտեսեց այդ հաղորդումը։ Եվ ես ստիպված եղա դիմել դատարան, Արթուր Թավթյանի անկորզության վերաբերյալ բողոք էի ներկայացել Երևան քաղաքի Ընդհանուր Աբաստյան դատարանում, բողոքը քննության է առնվել Շենգավիթ նստավայրում, դատավոր Վաչե Մարկարյանի վարույթում էր քննության առնվում, դատարանի կողմից իմ բողոքը բավարարվել է, և դատարանը գտել է, որ այո, անկորզություն կա ցուցաբերված, հա, Արթուր Թավթյանի կողմից, քանի որ վերջինը որոշում չի կայացրել օրենքով նախատեսված կարգով, այլ ընդամենը գրություն էր տրամադրել, թե հանցակազմ չկա, քրեական գործառույթը առիթ եւ հիմք չկա, եւ այլն, գիտեք, իրանց այդ հեշտական քրեատատաբարական նորմերը իրանք կարող են ասենց շարադրեն շատ գիտակից, եսի միշտ տպավորություն էր թողնելու համար, բայց ըստ էության իրանց գործի մեջ չի երևում իրանց այդ պրոֆեսիոնալիզմը, իրանց գիտակից վերաբերմունքը։ Ինչևէ, դատարանի որոշումից հետո դատախազությունը ստիպված եղավ կատարել, հա, դատարանի որոշումը, ուղարկել էր նյութերը հատուկ քնչական ծառայություն, որտեղ նյութերը նախապատրաստվել, և տվյալ պահին հատուկ քնչական ծառայության քննիչ Գեղամ Մարկարյանը որոշում է կայացրել քրեական կորց հարուցելը մերժելու մասին։ Հիմա էլ դա են բողոքարկում Երևան քաղաքի Ընդհանուր Աբաստյան դատարանում, կենտրոնի նստավայրում է Աննա Մաթևոսյան դատավոր, դերևս նիշ չի եղել, ամեն դեպքում նիստը կկայանա, փողոքը կներկայացվի, ինչ է, հա, ասելիքս, որ Շիրակի մարզի քնչական վարչությունում, որդու սպանության գործը քննության առած քննիչ Հրաչ Առաքելյանը, հանցավոր կերպով ինչպես ավերել ու պարտակել է որդու սպանության դեպքի բոլոր հանգամանքները, մի քննիչ, ով պարտակել է իրեղեն ապացույց, արյան հետքերով իրեղեն ապացույց, մի քննիչ, ով դեպքի վայրից եկել է իրա ձեռով թմրանյութ տարել, պարտակել, մոտ 1 կիլոգրամի սահմանում, մոտավորապես աչքի չափով եմ ասում, մի քննիչ, ով պարտակել է խմբակային սպանություն, այս քննիչի համար իմ տան քույքի ոչնչացնելը այդ ինչ մի մեծ նշանակություն պետք է ունենար։ Հիմա հարցը ստեղ ոչ թե այդ քույքն է կամ այդ քույքի արժեքն է քավլիցի, դրա ոչ մի բանի աչքին չի երևում, բայց ամեն դեպքում կատարված արարքը, արարքին քրեաիրավական ճիշտ քննատական տալը, մեղավորներին պատժելը, քրեական պատասխանատվության ենթարկելը, քնչական վարչության պետի, քրեական դատավարության 153-րդ հոդված կա, որով սահմանվում են նրա լիազորություններն ու պարտականությունները, քննիչի գործ ուղղություններն ու պարտականությունները, այդ թվում նաև վերահսկող դատախազի և այսպես ըստ աստիճանական իրանց վերադասության կարգի, որևիցե միջոց չի ձեռնարկվել, ու այս քննիչը դրել է շատ կներեք արտահայտությանս համար, լկտիաբար այս գործը կարճել է, կարճել է ու ինձ տեղեկ չի պահել, ես այս քրեական գործով չեմ հարցաքնվել մեկ, միշտ պետքա տուժող ճանաչվեի երկուս, իսկ տուժողի իրավունքները, պարտականությունները բոլորովին այլ են, և բացի դրանից կարճել է գործը, հիմա ես այդ գործով չեմ անցել, ոնց են դրել իրանք իրանց քեֆով այդ գործը հարուցել, այդ ում որ կանչել են, հարցաքննել են, ու ուրիշի տան գույքը ապուրինի ձևը ոչնչացրել, այդ մարդկանց հետ ինչ գործարքի մեջ մտակ, իմ տան գույքը ոչնչացվել է, իրանց կանչել եք, հա, սենց կողքի քաշել եք, ասել եք որը որանց է, հա, ձեր բազարներն արել եք, ձեր հախ ու հաշիվներն արել եք, բանը տուժողն էլ գնա ինչ ուզում է լինի, հա, գնա իր հարտով տապկվի, ի վերջո բացվելու է, չէ, մարդու աչքերի, ի վերջո մարդը գլխի է անգնելու, չէ, հիմա նեն չի, որ ես չեմ հասկացել, հասկացել եմ, պահանջել եմ, քիչ առաջ նշեցի, դիմումներ եմ գրել, հիմա այս պահի դրությամբ հատուկ քնչական ծառայության այդ քնիչը ինքը հանցավոր կերպով մերժել է քրեական գործ հարուցելը, որը ես հիմա ստիպված նորից դատարաններում եմ ընկել, ու շրջապատույտի մեջ եմ անընդհատ, դատարանը բողոքը բավարարում է, հա, բողոքաբերի, իրանք տանում են քննելու, դատախազությունը նորից նույն հեշտական լկտի ձևով պարտակում այս ամեն ինչը, ու նորից ասում ենք նույն ընթացակարգին, ես հո ամբողջ կյանքս չպետք է վազեմ դատարաններում բողոքներ տանեմ ու բողոքարկեմ, հո ես ժամանակահատվածի ի վերջո երեխայի սպանության գործով եմ ես ծանրաբեռնված, ի վերջո դատախազությունը մի շարք սպանություններ ա պարտակել, և Արթուր Թավթյանը շատ լավ գիտի ինչ սպանությունների մասին այս խոսքը,
Շիրակի մարզի տատախազը մատը մատին չի տալիս։ Առավել եւս իրանք փոշմ են ամենքեր ծածկեր, փող են աշխատել մարդիկ։ Ես բացահայտ կարող եմ ասել, որ սա առանց կաշարկի չէր կարող հենց այնպես այս քրեական գործը կարճվել։ Փորձաքննությունը նշանակի, պատկերացրեք, դեպքից հետո դեպքը տեղի ունեցել 14 թվականի հոկտեմբերի 29-ին, քննիչ է տան գույքի վերաբերյալ, փորձաքննությունը նշանակի, փորձագետ ապերը դեկտեմբերի 1-ին։ Այդ տունը եղել է անտերության մատնված, տունը չի կնիքվել, չի պահպանվել։ Դուր լուսամուտը կոտրած, ներսը դուրս են արել, ով ինչ ասես տարել բերելա։ Սենց մի անտեր ու դուս իրականություն, սենց մի անտեր ու դուս տա իրավական համակարգ, ես չեմ պատկերացնում։ Ու այս ամեն ինչը հասնում է հատուկ քննչական ծառայություն, իբր պետական պաշտոնատար անձած վերաբերյալ իրանք են, հա, արձակագրություն իրականացնում, իրանք իրանց հերթին են կոչվում։ Հիմա հարցը ինչու՞ն է, լավ բողոք ենք ընկնենք, վազենք մեր գործերի հետևից։ Իրականում արդյունքում հիմա այս հատուկ քննչական ծառայությունը անիմաս ծառայություն է։ Սա ինքը պարզապես քաղաքական գործերով զբաղված ծառայություն է, ի՞նչ է անում։ Այս Սասուն Խաչատրյանն ինչո՞վ է զբաղված։ Նախկինում ասում եք Վարամ Շահինյան, Վարամ Շահինյանի կադրերն են բոլորը հատուկ քննչական ծառայությունում։ Մենակ Վալոդիա Հովանիսյան կա, որ եթե դա կա, ուրեմն ամեն ինչ պարզ է, ամեն ինչ կարաս ասես այդ ՀԿՑ-ի մասին, ամեն ինչ։ Ժամանակին իրանք շատ լավ տեղյակ են եղել քնիչի գործերից։ Ժամանակին, որ գնացել եմ ՀԿՑ, անձամբ հայտնել եմ այդ Հրաչ Առաքելյան ՀԿԳ քնիչը, ով Շիրակի մարզում քնիչ էր, հետո Արտյոմիս գործը քննելուց հետո ինքը նոր պաշտոնների արժանացավ։ Այդ քնիչի համար բռնության եմ ենթարկվել։ Քիչ էր մնում, ինձ հարցակվել են ինձ վրա ՀԿՑ-ում, ԱԱԾ-ում նյութեր են 15 թվականին, ԱԱԾ-ում նյութեր են նախապատրաստվել։ Ես կարող եմ ձեզ ներկայացնել հատուկ քնչական ծառայության նախամուտքի այդ սպասասրահի տեսանյութը, ու դուք կտեսեք, թե ոնց է իրանց ընդհանուր բնույթի հանցագործների բաժնի ղեկավարը հարցակվում ինձ վրա։ Էս չի ՀԿՑ-ն։ Հիմա ըստ էության ավելի անտերություն է իջել, հա, այս համակարգի վրա։ Պետք է ասեմ, որ արդեն այստեղ շունը տիրոջը չի ճանաչում։ Ես չգիտեմ, ում կարելի է դիմել, ում կարելի է ասել։ Այս իրավական համակարգի ղեկավարները հասկացել են, որ իրանց այն վերջին կռել գրփելու են տաշտակերության ժամանակն է հասել։ Ով ինչ ուզում անում է։ Այն որ ասում են խառնակ ժամանակներ են, հիմա դից խառնակ ժամանակներ են։ Ի վերջո քաղաքացին հո ամեն օր ես դատական նիստ ունեմ, բոլոր դրվագներով բողոքարկված նյութեր ունեմ։ Լավ դատավորներ կան, ովքեր բանիմաց են, արտարամիտ են, բողոքները բավարարվում են, բայց գնում են նորից դատախազություն, գնում են նորից քնչական մարմին, իրանք նորից մի ահավոր ցինիզմ են դրսևորում, մի ահավոր ձևով նախաքանություն իրականացում, որոշումը շպրտում են մարդուն ու ասում են գնա բողոքի, դատարանի տեղն են ցույց տալիս, վերադարձության կարգով դատախազ են ցույց տալիս, ի՞նչ է լինելու այս ամեն ինչի վերջը։ Հա, հասկացանք, ես այս հեղափոխություն բառը չեմ ուզում ճիշտ ասած այլևս կրկնել։ Ինձ մոտ ահավոր վատ զգացողություն առաջանում այդ բառից, որովհետև մենք տպավորված էինք, որ բանն է փոխվելու, մենք տպավորված էինք, որ հատկապես դատաիրավական համակարգում փոփոխություն է լինելու։ Մնացել են նույն անձինք, նույն ֆիգուրներն են մնացել, ու նույն ձևով իրանք շարունակում են իրանց գործողությունները, իրանք ընկած են իրանց այդ լապ ամանի, իրանք շատ են սիրում այդ բառն ասել ու սկսում են սկսել նալան թալանը։ Այդ Հրաչ Առաքելյան, ով քննել է բորտու սպանության գործը, ժամանակին շատ կներ մի հատ ջարդած կաշկա մեքենա էր քշում։ Սովետական ժամանակաշրջանի 24 գազ 24 մեքենա։ Արտյոմիս գործը քննելուց հետո ինքը հիմա շատ լավ բարձրակարգ մեքենա է քշում։ Իր տունն ու բնակարանը ֆունդամենտից փոփոխության է ենթարկել։ Նոր պաշտոնների է տիրացել։ Ո՞նց կարա կաշարք չլինի։ Կաշարկը պարտադիր չի, որ անպայման գումար արժեթուղթ կամ եսիմինչ գույք տան դրա դիմաց։ Լավ պաշտոնների նշանակելն էլ է կաշարկ, ինչ որ գործողություններ խոստանալն էլ է կաշարկ։ Ակնհայտ է, որ մինչև հիմա երեխուս արյան փողերը զղտկվում են ու ամենքեր փորձում են մարդուն ցրել այս կոմենքում, ամենքեր փորձում են իրանց այդ իրավական բաներից, խութերից օգտվել, հա, ինչ որ ձևեր թափել, առնվազն կապիկություն է։ Ես երբ մտնում եմ այդ այցյանները, ես մտածում եմ, որ հեշտական կապիկությանն եմ ես հանդիպելու։ Ու ընդհանուր առմամբ փոփոխություն չկա։ Ինչը պետք է փոխվի։ Օրինակ, ի՞նչ է փոխվել, որ իմ երեխու գործը փոխվի։ Ի՞նչ է փոխվել։ Կարա՞ք մի հատ բան ասեք, որ ինչ-որ մի բան փոխվել է։ Տիկին Ադանանյան, տեսեք, ամենը հեղափոխությունից հետո ձեր գործը որևէ ընթացք չի տվել։ Հիշում եմ, որ դուք բազում անգամներ Արտուր Դավթյանի գլխավոր դատախազի ապօրինությունների մասին եք ուղղացրել։ Այսօր ինչ կա, ինչ որ բան ոչինչ չի փոխվել։ Միակ փոփոխությունը, որ եղել է այն տղայի գործով, դա վերաքնիչ դատարանում
Ես բազմիցս ասել եմ եւ իմ շնորհակալական խոսն եմ ուղղել վերակնիչ տատանի տատավորներ Մանուշակ Պետրոսյանին, Ռուզան Բարսեղյանին եւ մեր ուժան Պապոյանին։ Իրանց տատակնության ժամանակ իրանց բարույթում էր գործը նախագահ տատավորը Մանուշակ Պետրոսյանն էր։ Միակ փոփոխությունը, որ վերակնիչ տատան արտար ձևով վերակնության կարգով բողոքը քննության առել, ուղարկվել առաջին հատյան։ Ես դրանից հետո որևէ տեղաշարժ չեմ տեսել, որևէ փոփոխություն չկա։ Առավել ևս, որ ասում եմ, գործը տարբեր գործից անջատել են տարբեր գործեր, այլ իրանց փող աշխատելու շանսեր ու հնարավորություններ են ստեղծել։ Բարով սպանեին տղուս։ Մնացելա այդ ասեմ։ Տղուս այժմով սնվում է Հրաչ Առաքելյան քնիչի տղաները, դուք էլ ունեք տղաներ։ Ուրիշի երեխայի արյան մեջ որ շահախված է, դուք գրբելով տանում եք ձեր տնեցիներին, բավարարում եք, հիշեք վերև Աստված կա։ Հիշեք, որ այս ամիջ այսպես չի ավարտվելու։ Միևնույն է, ես չեմ լռելու, ես երբեք յետ դարձի ճանապարհ չեմ տեսնում ու չեմ էլ տեսնելու։ Ես ստիպված եմ գնալու ծայրահեղ միջոցների, եթե նմանատիպ կերպով շարունակվեց ու այս գլխավոր դատախազ կոչվածը, որ ինքը դատախազ է դարել ՀՀԿ-ի կողմից, շմայսների ու չգիտեմ ինչ լիսկաների կողմից ընտրված դատախազը, ինքը հիմա ընտրված է Նիկոլների, Ալենների ու Եսիմելուն կողմից դատախազ, հետևաբար այստեղ չի կարող որևէ իրական փոփոխություն լինել։ Ընդհանրապես սա ես կարող եմ ասել, չի կարա փոխվի, որովհետև Արթուր Դավթյանն իրանց հետ մտել է գործարքի մեջ։ Ես կարամ հստակորեն ասեմ, այո, ինքը քաղաքական դատախազ է, ինքը գործիք է ներկա իշխանությունների ձեռքին։ Եթե ես կամ բարձրաձայներուց հետո որևէ մեկը որևէ փոփոխություն չի ուզում անի, փողերն առել կերել են, ի՞նչ պետք է անեմ որ։ Ես պայքարելու եմ ոչ վերջ, ես բոլոր դատական ատյաններով անցնելու եմ, եւ հերթական քայլը վերջին քայլը որ լինելու է, ես կանեմ ու ողջ հասարակությունը կտեսնի։ Ու կտեսի, որ երեխա կորցրած մոր առաջ, որևէ մի դատախազ, որևէ մի ճիվախ պաշտոնյա, որևէ մի փսլնկոտ քնիչ չի կարա այդ իր ձևերով, իր խաղերով հանկարծ ինչ-որ բան առնի։ Սա բնության թեմ են իրանք պայքարում, մայրական զգացմունքների թեմ են իրանք պայքարում։ Ես չեմ լռելու։ Երբեք չեմ լռելու ու շարունակել եմ իմ պայքարը։ Եվ եթե հանկարծ առաջին հատյանի դատարանում որդուս քննության գործով ինչ-որ այլ խեղկատակություններ տեղի ունենա, այդ դատականությունը չի շարունակվելու, որովհետև հեշտալով չի հասել առաջին հատյան։ Հիմա եթե քննիչ է իմ գույքի վերաբերյալ, ասենց խեղկատակ գործա քննության առել, ու որևէ կերպ չեմ կարողանում թեկուս հատուկ քնչական ծառայության միջոցով այս հարցին լուծում տալ, նշանակում է որևէ բան չի փոխվել եւ հույս էլ չկա փոխվելու։ Իրանք իրարից սազվել, պրծել են, ինչի՞ մասին է խոսքը։ Շնորհակալ։ Ես եմ շնորհակալ։